Ուզեմ մի բանի մասին խոսեմ, որ զերջես շատ այնց անհանգստացնում ես, հավատում եմ մեր այդ գալիք շարժի, գալիք փուլի, ժամանակաշրջանի հետակապված։ Ընդհանրապես, թե աստված է գործել ժամանակաշրջաններով պատմության մեջ, թե մարդկային ցեղը, մարդկային սերունդն էլ ունի իր զարգացման ժամանակաշրջանները։ Օրինակ, մարդկային տենց սոցիալ քաղաքական տնտեսական զարգացման առաջի փուլը գործիքների ժամանակաշրջանն էր։ Դա ժամանակաշրջանն էր, որ մարդիկ սկսեցին հորինել գործիքներ, ստեղծել գործիքներ եւ օգտագործել, կիրառել գործիքներ իրանց առօրյա աշխատանքի, ասենք հողագործության մեջ, որսորդության մեջ կամ ռազմական գործի մեջ եւ այլն, հա՞։ Սկսեցին գործիքներ ստեղծել։ Այս գործիքների հիմնական միջոցը դա ձերքի աշխատանքն էր, հա, մարդկային ուժի կարողության գործոններ, այնպես ասած ձերքի գործը, ձերքի աշխատանքը։ Եվ այս փուլի մեջ կարևոր էր թե ֆիզիկական ուժի առկայությունը, թե հմտությունների նաև, այսինքն ոչ միայն ուժ ունենալ, այլ գործիքը ինչպես կօգտագործի, հա, հմտությունը։ Մեկը նույն գործիքը վատ կարող է օգտագործի, մյուսը ավելի հմուտ կօգտագործի, չէ՞։ Օրինակ մենք վարպետ ենք, չէ՞, այդ գործի վարպետն է, այդ գործիքի։ Օրինակ երաժշտության մեջ էլ այդպես, չէ՞։ Ասենք դուք միանգամից երաժիշտը կարող է զանազանել այս գործիքը նվագողը վարպետա, թե սկսնակա, թե տենց միջին վարպետություն, չէ՞։ Բայց դա ձերքի գործը, տենց ասած, հա՞, ֆիզիկական գործունեությունն է։ Երկրորդ փուլը սկսվեց այն ժամանակ, երբ որ մարդիկ գործիքներից անցան սարքավորումների։ Սկսեցին պատրաստել սարքավորումներ, սարքավորումները կարելի է նույն ձևից, որտեղ գործիքներ ասել, գործիքակազմ, բայց նրանք արդեն մարդկային ոչ թե ուժի գործածության կարիք ունեին, այլ վերահսկման։ Օրինակ հաստոցները, հա, մեքենաները, դակ բոլոր սարքավորումներ են, համակարգիչ, նրանք սարքավորումներ են, որոնք մենք ստեղծել ենք, հա, բայց մենք ֆիզիկական ուժ չենք կիրառում իրանց օգտագործելու համար, մենք վերահսկում ենք իրանց, իրանք անում են գործը։ Ինչպես գործիքների ստեղծումը եւ հմտությունը գործիքների առավելություն տվեց նրանց հանդեպ, ովքեր չունեին գործիքներ, չէ՞, օրինակ ասում են մինչեւ 50-ական թվականները Տիբեթում անիվը չգիտեին ինչա։ Պատկերացնում եք, որ անիվ չունենան, մենք գնում ենք մեր Էրեբունու կամ մյուս այդ պեղումները, ինչքան հին գնում ենք Հայաստանի պեղումների մեջ, միշտ անիվ կա։ Հին ժամանակներից մարդիկ անիվը իմացել են, օգտվել են։ Կամ երբ որ եվրոպացիները առաջին անգամ եկան Ամերիկա, այն ժամանակ Ամերիկա չէր, այդ նոր երկիրը, այնտեղ հնդկացիներ էին բնակվում, որոնք նույնպես անիվ չգիտեին ինչա, անիվ չէին հորինել, այդ գործիքը չէին ստեղծել, դրա համար լիքը բան տարապում էին, ասենք, դժվար էր բեռնափոխադրումը եւ այլն։ Հա, ընդհանրապես մի գործիք էր անիվը, բայց ինչքան բան էր փոխել։ Ընդհանրապես գործիքները առավելություն տվեցին նրանց հանդեպ, ովքեր չունեին գործիքներ, նույնքեր սարքավորումների, հա, ձեռքբերումը, ստեղծումը առավելություն էր տալիս նրանց հանդեպ, ովքեր չունեին սարքավորումներ, կամ զարգացած սարքավորումները ավելի մեծ առավելություն էին տալիս ոչ զարգացած կամ տեխնոլոգիապես հին ցածր մակարդակի սարքավորումների վերաբերյալ։ Հիմա կմտածեք, Կարեն ախպերը բանը հասարակագիտության դաս է տալիս, չէ, հասարակագիտության դաս չի։ Իսկ գանք ինչի ենք դա խոսում։ Սարքավորումների կիրառումը օգնեց մեզ, որ մենք ինչ-որ ինչի կարիք ունենք ստեղծելու, բարիքների ստեղծելու, դրանք սարքավորները մեզանից ավելի արագ արեցին, ավելի մեծ քանակությամբ պարեցին, չէ, եւ ավելի նույնիսկ ճշգրիտ արեցին, ավելի մեծ բաներ արեցին, քան մենք կարող ենք։ Այսինքն մենք անցան գործիքների սարքավորումներին, ու եթե գործիքների ժամանակ ֆիզիկական ուժի առկայությունն էր կարևոր, սարքավորումների ժամանակ մարդու, քանի որ մարդու գործոնը կառավարման գործոնն էր, մեկ այլ գործոն մարդու կյանքից կարևոր դարձավ. ուժը առաջի փուլում, ինտելեկտը երկրորդ։ Եվ այդ տենց ասած այդ տեխնոլոգիական զարգացման, սարքավորումների ստեղծման եւ զարգացման փուլում կարևոր գործոնը ուժը կամ միջոցը, որը գնահատվում էր, գիտելիքն էր, ինտելեկտը, հա, մարդու կոգնիտիվ ունակությունները։ Դա համար մեծ
թափ տրվեց կրթությանը, չէ՞, իսկ օրինակ առաջի փուլում կրթության հատուկ կարիք չկար, բայց երկրորդում արդեն պետք էր, ու հիմնական վարձվող աշխատուժը վարձվում էր կոգնիտիվ կարողության հիման վրա, իսկ կարևոր էր դիպլոմը, կարևոր էր ինչա սովորել մարդը, կարևոր էր ինչա ավարտել, ինչքան արագ կարողանում սովորի, եւ ինչքան արագ կարողա կիրառել սովորածը, ի վերջո ինտելեկտուալ, հա, կոգնիտիվ կարողություններն են կարևոր։ Բայց հիմա մենք մեկ այլ փուլի առաջ ենք կանգնած, որտեղ արդեն ինտելեկտուալ կարողությունը այդքան կարևոր չի դառնում։ Սկսված համակարգիչների եւ հիմա նաեւ արհեստական ինտելեկտի ստեղծման բանականության ժամանակաշրջանում մեծ շիֆտ կա, փոփոխություն կա, որտեւ արդեն գիտելիքի իմաստով մեր ստեղծած սարքավորումները, ասենք կոնկրետ համակարգիչները, շատ ավելի արագ եւ շատ ավելի արդյունավետ են գործում մտածելու առումով, քան մարդիկ։ Եվ որ առաջին անգամ համակարգիչը հաղթեց մարդուն շախմատի խաղի ժամանակ, սա մի բան էր նշանակում, իրանք սկսել են մեզ կրելը, տենց ասած։ Այս սարքավորումները ավելին են մտածելու իմաստով, քան մենք։ Ու հիմա օրինակ արհեստական բանականությունով կարելի է այնպիսի բաներ անել, որը մի քանի րոպեում քեզ տեքստ կտա, ինչ-որ էսեյ կտա, հա, ինչ-որ նյութ կտա, մշակած, խմբագրած, հա, լավագույն ձևի, որի վրա քո համար ժամեր կարող օրեր անցնել նույնիսկ ստեղծելու համար։ Հիմա երկակի վերաբերմունք կա աշխարհում, ոմանք ասում են, որ պետք է դա արգելել, որտեղ դա վտանգավոր է, մարդկանց մեծ մասը մասնագիտություններ, որոնք տենց ասած ավանդական անհրաժեշտ են եղել, գնահատվել են, հիմա էլ չեն գնահատվի, որտեղ փոխանակ գնաս ինչ-որ մեկի մոտ խնդրես, որ քո համար ինչ-որ բան գրի, եւ դու էլ վճարես դրա համար, ընդհանրապես տեքստը գրում ես քեզ ինչա պետք, եւ արհեստական բանականությունը քեզ կտա այդ, հետ դու կարիք չես ունենա։ Նույնիսկ այնպիսի ոլորտներում, ինչպիսի արվեստն է, չգիտեմ, նկարչության եւ այլ, արհեստական բանականությունը այնպես նկարներ կարող է քեզ գեներացնել, որ պիտի նկարիչը ամիսներ տանջվեր դա նկարեր, ընդհանրապես մի քանի րոպեում այդ նկարը պատրաստ է։ Դու վախեցար, հա՞, ոնց որ։ Դու վախեցար։ Չես կարա ասես, կարողա։ Հա, բայց մենք բանի առաջ ենք, ուզում եմ այդ հասկանանք մենք ինչ պրոցեսի մեջ ենք գտնվում, լավ։ Այն, որ իրենք հիմա սարքավորումները կոգնիտիվ իմաստով, մտածելակի ինտելեկտուալ իմաստով, էլ այդքան կարևոր չի մարդկային, հա, ինտելեկտի խնդիրը, որտեղ սարքավորումները դա են անում, ինքը մի կողմից մարտահրավեր է մեզ, բայց մյուս կողմից հնարավորություն է։ Մի կողմից մարտահրավեր է, որտեղ ցանկացած ճգնաժամ, ինքը մի կողմից մարտահրավեր է եւ մյուս կողմից հնարավորություն է։ Մենք հիմա մոտենում ենք որոշակի ճգնաժամի, այն օրը մեզ իմ ծանոթներից մեկը ասեց, մի հատ վերնագիր ասա Քարոզի, վերնագիր ասեցի, ինքը արհեստական բանականությանը տվեց, ինձնից լավ Քարոզ գրեց, ընդամենը մի քանի րոպեյում, ու հիմա ես մտածում եմ, ինչքան հովիվներ փոխանակ գնան Աստոխոսքի ուսումնասիրության աղոտքին, տիրոջից հայտնություն ընդունելու, շատ հեշտ է լնելու, ժամանակա, չէ՞, գնա չտարապես, հնա արհեստական բանականության ասա, քո տեղը կտարապի դու, մարդիկ տարապել են, ստեղծել են, դու մի տարապի, հա։ Մի կողմից ինքը մարտահրավեր է, որտեւ մարտահրավեր է մեզ հեշտ ճանապարհի անցնելու իմաստով, գայթակղիչը, բայց մյուս կողմից ինքը հնարավորություն է, ու պետք է հասկանալ մեր ժամանակի հնարավորությունը։ Իսկ ոչ թե պետք է վախենալ, որ վա ինչ ենք անելու, ոնց արնելու, պետք է հասկանանք, քանի որ Աստված թույլ է տվել, որ մենք գանք այս իրականությանը, ինչպիսին է լինելու մեր այդ իրականության մեջ խնդիրները։ Ցանկացած փոփոխություն, թե լավ բաներ ունի, թե վատ բաներ ունի, այնպես չի խառնվել իրար, վախենալ, որ վայ, դիքը աշխատատեղեր թափուր կմնան, մարդիկ աշխատան կկորցնեն եւ այլ։ Մենք նայում ենք թագավորության իմաստով ինչ հնարավորություններ է մեզ ընձեռնում այս գալիք ժամանակը։
Մի բան որ չեն կարողանա փոխարինեն սարքավորումները, փոխարինեցին մարդու ուժը, փոխարինեցին մարդու ինտելեկտը, բայց մարդու սիրտը չեն փոխարինելու։ Մարդու սիրտը դառնում անփոխարինելի։ Այդ սրտի իրականությունը միշտ էլ եղել է, թե գործիքների ժամանակ, տենց ասած, թե սարքավորումների։ Ու մենք գնահատում ենք սիրտը, ուղղակի այդպես չենք տեսնում։ Օրինակ, եթե դուք երկու վարպետ ունեք, որին կկանչեիք ձեր, արդեն չգիտեմ, լվացքի մեքենան նորոգելու, դուք մենակ չեք նայում ով պրոֆեսիոնալը։ Կարեք լավ մարդ է։ Մարդկային ֆակտորը, սրտի ֆակտորը որոշիչ կլինի ընտրության ժամանակ։ Դուք կարող եք ընտրեք մի քիչ պրոֆեսիոնալ մեկին, բայց որին որպես մարդ, որպես սրտի տենց աստիճանություն ավելի նախ ընտրում եք, քան թե մեկը, որը մասնագետանից 100% անց, բայց մարդ չի տենց ասած։ Չէ, համաձայն չեք։ Հա, ժողովուրդ, մենք մեկը մնում ենք սրտի վրա կենտրոնացած, սիրտը մնալու է կարևոր ու լինելու է կարևոր։ Այո, ինտելեկտը կարևոր է, այո, հմտությունները, կարողությունները կարևոր են, բայց ամենակարևորը մարդկային սրտի իրականությունն է։ Ու սա այս նոր գալիք ժամանակում դառնալու է հիմնական թանկ կարևոր բանը։ Այն, ինչը մենք առաջարկելու ենք, այն, ինչը մենք ունենալու ենք, այն ինչը լինելու է կարևոր։ Աշխարհը սիրտ է փնտրելու հիմա։ Էլ ինտելեկտ չի փնտրելու, ուժ չի փնտրելու, որտեղ նույնիսկ հմտությունների իմաստով տեխնոլոգիական սարքավորումները այնպես կարող են բաներ անել, որ մարդուց լավ կարեն, գործեն, կառուցեն, ստեղծեն, 3D printer-ներ կան, ամեն ինչ կան, այլ խնդիրը չկա, քանդակարող գործից լավ կարող են քանդականեն։ Մենակ 10 կառավարել սարքավորումները։ Բայց այն ինչը չի կարող սարքավորումը տալ եւ ինչը թանկ ալնելու եւ կարեւոր ալնելու, դա մարդկային սիրտն է։ Մարդկային հուզականությունը, մարդկային հոգևորությունը։ Եվ սա գալիք ժամանակվա կարևորությունն է, մեր ցած եկեղեցու բենեֆիսն է իրականում։ Այն իմաստով, որ եկեղեցին կարա երևա իր ողջ մայքով, որով եկեղեցին կլինի այն իրականությունը մարդկային սրտի, հա, հուզականության, հոգևորության, այն ինչը մարդեղություն է կոչվում եւ գնահատվում է, կլինի եւ կունենա եկեղեցին։ Ու եկեղեցին կարևոր կլինի դրանով։ Ու պետք կլինի դրանով։ Մենք ինչ ենք փորձում մրցենք ինտելեկտի բաների մեջ, խնդրի մեջ, ով ավելի խելացի, ում փաստարկներն են ավելի տրամաբանական։ Գիտեք, ամենամեծ հաջողությունները, որ մենք ունենում ենք մեր ընկերների մեջ, այն չի, որ մենք ինչքան լավ գիտենք Աստվածաշունչը, ինչքան լավ ենք իրանց համոզում, որ Աստվածաշունչը ճիշտ է։ Գիտեք, ինչն է իրանց համոզում? Մեր հավատարմությունը, մեր վերաբերմունքը, մեր սերը, մեր քաղցրությունը, մեր ինքնազուաբերությունը։ Մենք թողել ենք սրտի կարևորությունը, որ միշտ տերը շեշտել է, հա։ Ընկել ենք աշխարհի այլ իրականությունների հետ, այլ կարողություններով ենք փորձում մրցենք։ Դա մեր դաշտը չի։ Մեր կարողությունը ուրիշ տեղ է։ Սրտի մեջ է, հոգևորության մեջ է, այն աստվածային մարդեղության մեջ է, որտեղ մենք նոր մարդ ենք, ու հին մարդը ինչքան գնալու է, ապականվելու է, նոր ինչքան գնալու, պետք է նորոգվի սրբանա, այնքան կոնտրաստը հնի և նորի մեջ երևալու է։ Իզուր չի, որ հայտնության գրքում ասում է, պիղծ ավելի կպղծվի, չէ, սուրբ ավելի կսրբանա, այդ կոնտրաստ ավելի կսկսի երևալ։ Ու մի կողմից, այո, ինդուստրիալ իմաստով, աշխատանքային իմաստով, սոցիալ տնտեսական իմաստով մարտարաբերներ կունենանք այդտեղ, բայց թագավորության իմաստով հակառակը, մենք հնարավորություններ կունենանք լավագույն ձևի ներկայացնելու տիրոջը, ներկայացնելու աշխարհը։ Սա նաև նշանակում է, որ եկեղեցի մեջ որոշակի փոփոխություններ կլինեն։ Մինչև հիմա այդ ցենց ասենք իրան կոչենք ինդուստրիալ ժամանակաշրջան։ Մինչև նա ինդուստրիալ ժամանակաշրջանում եկեղեցիները կարևորում էին գիտելիքը, աստվածաբանական գիտելիքը, արդյոք ունակ բաներ կան, հարավանություններ կան, այնտեղ մինչև դու ինչ-որ աստվածաբանական մագիստրատուրա եւ այլ չավարտես, իրավունք չունես ծառայես։ Այսինքն գիտելիքը կարևոր է, իհարկե գիտելիքը կարևոր է, չենք վիճում։
Բայց երբեմն գտնում ես, տեսնում ես մարդկանց, ովքեր գիտելիքով լավ են, առաջ են, բայց ներսը փուչ ու դատար կա, մարդկային իմաստով, սրտի իմաստով. Նոր շարժի, նոր ընթացքի մեջ, առանց նսեմացնելու գիտելիքի կարևորությունը, մեկ այլ բանա շեշտադրվելու, Աստված մեկ այլ բանի հետևից ալնելու, մեկ այլ բանա ուզելու իր համայնքը, իր եկեղեցին, իր տունը ունենա և ցուցադրի, դա սիրտն է, Աստծո սիրտը մեր դեպքում, հա? Ինչքանով է համայնքը, ինչքանով է քրիստոնյան, դրսևորելու Աստվածային սիրտը. Գիտելիքները ոչ մեկի չի հետաքրելու արդեն, կարևոր չի լինելու, այդպես ասած, իրանք կլինեն, պետք են, բայց ամենաանրաժեշտ պահանջված բանը կլինի Աստծո սրտի իրականությունը։ Մենք հավատում ենք, ասես մի հատ բան կա առջևում, տենց նայելով առաջ, ինչի ես տեսնում եմ եկեղեցու իրականության առումով, թե մեր, թե ընդհանուր գլոբալ եկեղեցու, սրտի իմաստով կարևոր է հուզական վերապրումը։ Եվ որ ասում ենք ինչ-որ մեկի սրտի մասին, մենք որտեղից գիտենք մարդու սրտի մասին, դեզ, կամ ինչ-որ անհատի, կամ ինչ-որ մենք մեր սրտից ենք խոսում, դրա մեջ հուզականություն կա, չէ, հուզմունք կա, մեր երբեմն հուզմունքը մարդու ավելին ասում, քան իրա բարերը, համաձայն եք, պատկերացրեք մեկին հանդիպում եք, ոչ մի հուզմունք չկա, ասում եմ, ես շատ ուրախ եմ քեզ տեսնելու, իսկ մեկը չի ասում, իսկ ես շատ ուրախ եմ տեսնելու, ես տեսնում եմ, իսկ դու ես, որ ինքը հավատակ, որ ինքը ուրախ է, որ ձեզ տեսնում է, հուզմունք ցույց տվողին, չէ՞, ոչ թե բարերը ճիշտ ասողին, ճիշտ բարերը ճիշտ տեղում ասեց մարդը, գիտելիքը տեղում է, ինքը գիտի, որ պետք ասի, որ քեզ շատ սիրում է ինքը, դա բավարարամ ես, չէ, մենք իրականում այդպես ենք, ստեղծված ենք ավելի հուզականության, ավելի սրտին, քան գիտելիքին։ Եվ Աստծո ճանաչումը, եկեղեցում, կլինի ոչ թե զուտ քարոզների աստվածաբանական ինչ-որ կրթության, ինչ-որ տրակտատների դրա միջոցով, կլինի Աստծո հուզական վերապրման միջոցով։ Վերջին շրջանի, վերջին տասնամյակի բոլոր արտոնությունները, որոնք սկսվել են, չեն սկսվել քարոզչությամբ, սկսվել են երկրպագության աղոթքի միջավայրում, որտեղ մարդիկ հուզական վերապրել են Աստծո ներկայությունը։ Չեմ ասում քարոզչությունը սխալ է, ես ինքս քարոզում եմ հիմա, չէ՞, բայց Աստծո ճանաչման վերապրումը կլինի հուզական վերապրում ավելի, որը նաև հենց մարգարեական օծության իրականում տեղն է։ Մարգարեական իրականությունը, օծությունը ինքը հուզական է, ինքը գիտելիքային չի, օրինակ վարդապետական ավելի գիտելիքային է, չէ՞, ճիշտ, սխալ, լավ, վատ, այսպես, այնպես, բայց մարգարեական ինքը հուզական է, ինքը չունի կանոններ այդպիսին, հա, իրանից լեզուն կարող շատ տարօրինակ հնչի, շատ անհասկանալի, քերականորեն խառը, տարօրինակ, Հովհան ու Ավետարանում Հիսուսը մարգարեան ամենատարօրինակ խոսող անձնավորությունն է, որին դու երբևէ կհանդիպեք կյանքում, իրան մի բանն ասում, ինքը լրիվ ուրիշ բան է պատասխանում, ասում ենստեղ հույներ կան եկել են քեզ տեսնեն, ժամանակն է, որ հատիկը մեռնի, որտեղ եթե չմեռնի, պտուղ չի բերի, մի ինչ ասեք այդ մարդկան, ուզում են քեզ տեսնեն, հատիկը մեռնի, որն է, բան ասա, բան հասկանանք, ինչ պետք է փոխանցեն, մարգարեան է խոսում, ուրիշ տեղից է խոսում, եթե մարգարեականից մի օրինակ ասեմ, չորս ավետարաններում դեպքեր են գրանցված, որոնք հիմնականում կրկնվում են, որտեղ դրանք կարևոր փորձառություններ են, կարևոր իրադարձություններ են, օրինակ Հիսուսին հարցրին, ժամը քանիսն է, շատ, ոյ, Հիսուսին հարց են տալիս, որն ամենամեծ պատվիրան օրենքի մեջ, երեք ավետարաններն էլ նկարագրում են այդ հարցը և այդ Հիսուսի միջադեպը, Մատթեոս 22-ում, Մարկոս 12-ում, Ղուկաս 10-ում, երեքն էլ նշում են, որ Հիսուսին այդ հարցը տվել են և Հիսուսը պատասխանել է, հրեաները գիտեին պատվիրանների մասին, չէ, 10 պատվիրանները, որոնք առաջի պատվիրաններն էին, որ տրվեց Իսրայելին,
բնականաբար հիսո տեղից պետք է պատասխանի, հիսո պատասխանում է մեկ այլ տեղից. Սիրի քո Տեր Աստծուն, քո ամբողջ մտքով, հոգով, էությամբ ու զորությամբ, որը 10 պատվիրանների մեջ չի ներառված. 10 պատվիրանները, եթե ով է հիշում 10 պատվիրանները, Հալելույա, դուք փրկված եք ուրեմն. Նրանք, ովքեր չեն հիշում 10 պատվիրանները, քանի Տերը չի եկել, սովորեք. Բայց այդ պատվիրանների մեջ սեր չկա, կարդացեք 10 պատվիրանները, սիրո մասին բարդ չկա անգամ. Քո Տեր Աստծուն պարապտեղ բերան չառնես, թե չէ, ով պարապտեղ բերան առավ, Տերը անմեղ չի համարելու, մինչև երրորդ չորրորդ ազգը, չէ, սպանի, հակառակը. Ու Հիսուսը պատվիրանը բերում, որը սիրո մասին է, զգայականը, հուզականը, չէ, սերը հուզական իրականություն է, սերը զուտ գիտակցական չի, ես գիտեմ, ես սիրում եմ, պես չի, չէ, ինքը հուզական է մեր, համաձայնեք, լուր եք մի տեսակ, հլը կնոջ տասա ուղակի տենց առանց ուզմունքի ասա, ես քեզ սիրում եմ, կամ գրես տաս, չէ, հլը գրել է ոչինչ, գրել է ինքը կավելացնի այդ հուզմունքները, կպատկերացնի դու ոնց էիր այդ իրան ասում, բայց առանց գրելու, ու Հիսուսը խոսում է սիրո պատվիրանից, չէ, հուզականություն է բերում, որտեղ Աստծո համար և մեր համար ուպես մարդ ստեղծված, կարողությունը սիրո հուզականություն է, ոչ թե գիտելիքն է, բայց խնդիրը ինչու՞մ է, որ ինչու Հովանեսը, որ սիրո ավետարանիչն է, չէ, ամենա, չէ, ինքնախոսում սիրո, Աստված սեր է, չէ, Աստված այնպես սիրեց աշխարը, չէ, ամենաշատ Աստծո սիրո մասին տեսնում ենք Հովանու ավետարանում, համաձայն եք, կարդացել եք Հովանու ավետարանը, հա, օքեյ, ես ասի պատվիրանների պես խաբար չեք այդ ինչա, բա ինչի Հովանեսը իր ավետարանում չի հիշատակում այդ կարևոր տեղը, որ Հիսուսին հարցրել են պատվիրաններից ու ինքը ասել է սիրելու մասին։ Գիտեք ինչի, որովհետև դա Հովանես արել է մեկ այլ ձևով, ողջ ավետարանի մեջ նկարագրելով Հիսուսի սիրելու իրականությունը, որովհետև ոչ թե այստեղ Հիսուսը ասում է պատվիրանը այսպես սիրիր, այլ ինչպես է ինքը սիրում, սիրել հորը և սիրել ընկերոջը քո անձի պես, ու ողջ ավետարանը Հովանու Աստծուն սիրելու, հորը սիրելու և ընկերոջը սեփական անձի պես սիրելու մասին է։ Ավետարանի առաջին մասը միշտ ես հայրը մեկ ենք, ես հորը հնազանդ եմ հորը, ինչ հայրս ցույց է տալիս են եմ անում, ինձ համար կարևորը հորը լսեմ և անեմ, չէ, իրա և հոր հարաբերության մասին է։ Երկրորդ մասը սկսած 13-րդ գլխից իրա և աշակերտների, ընկերների մասին է, ում համար կյանք է դնում, սիրելով իրեններին մինչև վերջ սիրեց։ Երկու պատվիրանն էլ ցույց է տրված, բայց ցույց է տրված ոչ թե որպես գիտելիք, այլ որպես կյանք, որպես դրսևորում։ Գալիք ժամանակը կարևոր է լինել ոչ թե դու ինչ գիտես, այլ ինչպես ես ապրում, ինչպես ես ցույց տալու։ Սա է լինելու վկայությունը մեր աշխարհին։ Ոչ թե մեր քարոշչությունը, ոչ թե մեր խոսքերը, այլ մեր սիրո կյանքը իրարու, Աստծո և աշխարհի հանդեպ։ Ավետարանչությունը այդպես է լինելու։ Ավետարանչություն չի լինելու, ընկնենք հոգևոր 4 օրենքներ բացատրենք մարդկանց, դու մեղավոր ես, կարիք ունես փրկության։ Աստծո քաղցրությունն է պաշխարության առաջնորդում, Ռոմեացի 2:5, մեր միջոցով։ Ավետարանչությունը կլինի ոչ թե հոգևոր և աստվածաբանական տերմիններով և գիտելիքներով մարդկանց ռմբակոծելը, չփրկվածներին, այլ Աստծո շնորհքի փոխանցումը, այնքան մեծ, որ մարդը այնքան բան կզգա, որ ինքը կարիք ունի այդ սիրոն, ինքը ինչքան հեռու է, ինքը զրկված այդ սիրոց, այն ինչ որ դու ապրում ես Աստծո հետ, քո սիրո, քո անմիջական հայր և որդի հարաբերությունը, ինքը զրկված է դրանից, ոչ թե կորած է, որ մի օր ինքը կկանգնի դատաստանին և Աստված կասի իրան, գնա դժող, դու ինչ չես ճանաչել ես քեզ, այդ չի վախեցնի իրան, այլ որ ինքը զրկված է մի հատ իրականությունից, ինչը հիմա կա, հիմա դու ունես այդ մտերմությունը, քաղցությունը, հավատարմությունը Աստծո քո կյանքում, դու անցնում ես դժվարություններին առանց կոտրվելու, հա, հուսատվելու, հա, դժվարություն ես ունենում, խնդիր ես ունենում, բայց ուրախություն կա քո կյանքում, վստահություն կա քո կյանքում, դու Աստված ունես քո կյանքում, ու ինքը չունի, սա է իրա կորած լինելու, սա է իրան համոզելու, ոչ թե որ դու ասես,
Չես գրված այսպես ու դու չես հավատում այդպես։ Դու սենց ես անում, դու այնպես ես անում։ Ուրիշ որակ ալնելու ավետարանության, աղոթքի կյանքը։ Ամենակարևոր աղոթքը, որ Տերը սովորեցեց, իրականում միակ աղոթքը, որ սովորեցեց, տերունական աղոթքն է։ Չէ՞։ Մեկ էլ կարդում ենք իր աղոթքների մասին, օրինակ Հովանու 17-ը, այդպես կոչված քահանապետական աղոթքը, չէ՞, երբ որ Հիսուս աղոթեց հորը իր աշակերտների համար, այդ աղոթքն էր, այդ երկու պատվիրանի դրսևորումն է, եթե նայեք, սիրիր քո Տեր Աստծուն և քո ընկերոջ քո անձիպես։ Ինքը աղոթում է հորը, բանը խոսում իր հոր մասին, և հետո խոսում է իր ընկերների մասին, իրանց համար աղոթում, իրանց համար բարեխոսում, քո ընկերոջ քո անձիպես։ Այդ մենակ Հովանու 17-ը այդ երկու պատվիրանի շատ վառ նկարագիրն է, սիրո պատվիրանների։ Բայց ավելին, տերունական աղոթքը։ Իրականում տերունական աղոթքը 10 պատվիրանների իրականացումն է։ Մեկ արմտացիք շկապ ունի 10 պատվիրանները տերունական աղոթքի հետ։ Եթե կարդակ 10 պատվիրանները, մի բան նկատելն է, որ իրանք երկու մեծ բաժինն են, Աստծո բաժինը և մարդկային հարաբերության բաժինը, չէ՞, ինչպես վերաբերվել Աստծուն և ինչպես վերաբերվել իրար, բայց երկու բաժնում էլ մի տեսակ տենց դիստանցիոն վերաբերմունք է, տենց հեռացնող, ես եմ քո Աստված ինձանից բացի ուրիշ Աստված չունենաս, դու քեզ պատկեր չստեղծես, չնորմանեցնես, իմ անունը պարապտեղ բերան չառնես, 7-րդ օրը նայ գործ չանես, որտեվ, չէ՞, ես հետո մի սպանի, մի շնացի, մի գողացի, ես մի արա, դուք ոնց եք զգում, մարդը երբ որ մեկը, որ ձեզ պահանջող, ասենք ունեք տնորեն աշխատանքի, ձեր շեֆը լավ աշխատանքի, եթե ինքը պահանջող է անընդհատ, ինչպիսի զգացում ունեք, խուսափելու, թե մենակ ես եմ այդպես, մարդիկ խուսափում են պահանջող մարդկանցից, ամուսինն է պահանջող, կամ կինն է պահանջող, կամ կիսուրը, կամ չգիտեմ աշխատատերը, պահանջող մարդուց միշտ խուսափել կա։ Ոչ թե որ մենք չենք սիրում պատասխանատվություն իրականացում, այլ պահանջումը չենք սիրում, մեզից դա վանողը։ Հայրմերի մեջ պահանջ չկա, հայրմերի մեջ հակառակը մոտեցում կա։ Եվ որ դու 10 պատվիրան կարդում ես, դու քեզի հեռու ես զգում Աստծուց, դու քեզ մերժված ես զգում, մեղավոր ես զգում, փոքր ես զգում, չէ՞, ձախողված ես զգում։ Հայրմերը կարդում ես, ընդունված ես, հայրմեր, որ երկնքում ես, քո անունը սուրբ լինի, քո թագավորությունը գա, քո կամքը լինի, չէ՞, այդ մեր, հայր, մեր, մոտիկություն կա տեղ, հարաբերություն կա։ Առաջի հայր մեր, քո անունը սուրբ լինի, քո թագավորությունը գա, քո կամքը լինի, ինչպես երկնքում ես երկրի վրա, է։ Մենակ այս բաժին արդեն իմ ու Աստծո հարաբերության մասին է, ու այդ ձգող հարաբերություն է, ոչ թե վանող, չէ՞, հլա հայրմերի աղոթի այդ մասը, ինքը ձգում է, ինքը ոչ թե վանում է, դու չես հեռանում այդ աղոթքի ժամանակ, դու մոտենում ես Աստծո, չէ՞, մենակ այդ սկսելը հայրի մեր, հայրիմ, հա, չնայած հայրմերը ավելի ճիշտ է, որտեղ ինքը խմբի, հա, համայնքի աղոթքն է, նաև խոսում է, որ մենք իրար հետ ենք այդ հորը առաջ։ Այդ չորս առաջի պատվիրաններ հենց այդ առաջի բաժնում է հայր մեր աղոթքի։ Ինձանից բացի ուրիշ Աստված չունենաս, հայրը մեկն է, հայրեր չկան, մի հայր կա, չէ՞։ Ինքնին այդ պատվիրան, որ ինձանից բացի չլինի, կատարվում է այնտեղ, եթե մեկին հայր ես ասում, էլ մյուսները կամ հորողբեր են, կամ քեռի են, չէ՞, էլ սյո հայրը մեկն է, համաձայնեք։ Մյուս պատվիրանները կատարվում են աղոթքի մյուս բաժնում, օրինակ մեր ամենօրյա հացը այսօր մեզ տուր, ի՞նչ է նշանակում, մի գողացի, իմ աղբյուրը դու ես, գողության դեպքում աղբյուրը ուրիշ մեկի ունեցածն է, չէ, համաձայնեք, մի գողացի պատվիրանը կատարվում է Աստծո մեջ տեսնելու մեջ, այն մեկը, որ գողանում է, կամ լավորից չի գողանում, կամ ամեն դեպքում, գողացողը չունի Աստծո վրա վստահություն, Աստծո ապահովությունը չունի, դա համար աչքը ուրիշինի վրա, բայց եթե մարդը գիտի, որ իր հայրը իրան հոգ է տանում, չէ, իր աշխատանքի չափով, իր կարողության չափով, իր հոգ տանող Աստված, այլ աչք չունի ուրիշի ունեցածի վրա, համաձայնեք, պատվիրանը կատարվում է այդտեղ, Աստծուն վստահելով, Աստծուն խնդրելով, Աստծուց սպասելով, հորից ակնկալելով, մեր իր մեր պարտքեր, ինչպես մենք էլ ներմենք մեր պարտապաններին, կամ նրանք, ովքեր մեղանչում են մեր դեմ, մի սպանիր,
մի տար մեզ փորձյան, այլ փրկին մեզ չարից, մի շնացիր, որտև քոնի արքայությունը, զորությունը և փառք հավիտյանս հավիտենից։ Այս բոլոր այն խնդիրները չանելու համար, չգողանալու, չշնանալու, չստելու, չցանկանալու ուրիշունը ցածին, հայացքը Աստծո վրա պետք է լինի։ Եվ որ հայացքը Աստված չի, իմ ակնկալիքը չի ինքը, իմ հարաբերությունը ինքը չի, հնարավոր չի կատարել այդ պատվիրանները, չի կատարվի, օրենքը չի կատարվում, օրենքը կատարվում Աստծո սիրելու մեջ, ոչ թե Աստծուց վախենալու մեջ։ Որև մենք Աստծուց վախենալով ինչ-որ բան ենք անում, մենք անում ենք վախենալով, ոչ թե դա մեր էությունն է։ Ինչից մենք վախենում ենք, մենք չենք մեկանում դրա հետ։ Այն ինչը սիրում ենք, դրա հետ ենք մեկանում։ Որև որ մենք սիրում ենք Աստծուն, մեկանում ենք Աստծո հետ, դրա համար Աստծո օրենք, Աստծո բնությունը դառնում է մեր բնությունը, սկսում ենք մերժել ինչ-որ մերժում Աստված։ Ուզում ենք պատվիրաններ ապրել, հրեաներ ուզում եք պատվիրաններ ապրեք, սիրեք Հիսուսին, սիրեք օրը։ Սիրո մեջ է կատարվում ամեն ինչ։ Եթե մենք մարդկանց հետ խոսում ենք և իրանց մեջ ենք բերում 10 պատվիրանը, դա չի փրկելու։ Բայց խոսում ենք հոր սիրո մասին, որ Աստված ունի Հիսուսի միջոցով, մեզ հայտնված։ Համար այս գալիք շրջան, այդ հոգևոր, այդ վերապրումային հուզային շրջան, նաև աղոթքի ու երկրպագության շրջանը։ Մեր կյանքը լցնենք աղոթքով, երկրպագությունով, տնային խմբերի հանդիպումները, կիրակնորյան, լիքը տեղ կա աղոթքի տենց միասին վերապրելու Աստծուն։ Նրանք, ովքեր 90-ականներին են ապաշխարել, կհիշեն, որ գիտելիք շատ չկար, անկեղծ չկար։ Մեր եղբայրները տերորդն իրանց, ովքեր քարոզում էին մեզ, դնում էին, ոնց գրած է, տենց կարդում էին։ Ես հասկանում եմ, որ առաջ տենց էր, որտեղ մարդիկ գիրք չունեին, գալիս էին ծառայությանը, որ լսեն, որտեղ կոմունիստների ժամանակ աստվածաշունչ չկար, դա շատ հազվադեպ էր, գաղտնի էր, և այդ օրն էին գալիս Աստծո խոսքը լսում, տենց ասած, կարդալու հնարավորություն չկար։ Բայց արդեն 90-ականների գրքեր կար, վերջը ու գալ ուղղակի լսել, մարդը ասում է, ինչ-որ գրված է, մտածում ենք, տունը մենք էլ կարող ենք կարդանք, ինչ-որ գրված է։ Բայց մի հատ առավելություն կար բոլորի մոտ, որ չկա հիմա։ Աստծո ներկայությունը զգալի էր, թանձր էր, վերապրումային էր, մենք վերապրում էինք Աստծուն։ Ու այն ժամանակ ցանկացած հոգու մկրտություն, բժշկում մի հատ գերբնական վերապրումով էր լինում։ Բոլորը, ովքեր գալիս էին տիրոջը, չեն գալիս, որտեղ ինչ-որ մեկը իրանց Աստծո խոսքից համար ասել, որտեղ գերբնական հպում ունեին Աստծո, գալիս էին վերապրում էին այդ հպումը եկեղեցում։ Ես հավատում եմ գալիս այդ ժամանակը նորից, որ մենք անցնում ենք նորից կենդանի տիրոջը կենդանի ձևի վերապրելու։ Մեզ արդեն էական չի լինելու պրոֆեսիոնալիզմ կատարումը, մեզ կարևորանելու Աստծո վերապրումը, հուզական, սիրո, իրասրտի ներկայությունը։ Նույն ձևի համայնքի կյանքը, հա, որոշակի փոփոխություն կլինի, հավատում եմ, ընթացքի մեջ։ Եթե առաջվա կյանքը կառուցվում էր որոշակի կանոնների, չգիտեմ, կարգու կանոնի, այդպես ասած, մտրակի և փքաբլիթի քաղաքականության վրա, հիմա անցել է, անցնում է դրա ժամանակը։ Ավելի շատ ներառող և ներշնչող համայնքն է բարձրանում Աստծո, համայնք, որ բաց է բոլորի համար։ Եվ որ աշխարը խոսում է բոլորին ընդունելու մասին, ճիշտ ընդունելությունը եկեղեցում կլինի։ Իսկ եկեղեցին հակառակ է, որ աշխարը խոսում է ընդունելու մասին, մենք սկսում ենք բաներ դնել, սահմաններ դնել չընդունելու համար։ Կարծում ենք դրանով մեզ կպաշտպանենք։ Իրականում Աստված խնդիր չունի ԼԳԲՏ-ի հետ։ Եկեղեցին ունի խնդիր։ Մենք բոլորը Աստծո ստեղծածներն են, Աստծո պատկերով, կարիք ունեն Հիսուսին, կարիք ունեն փրկության ու կարիք ունեն միջավայրի, որտեղ իրանց սիրով կընդունեն և իմաստությամբ կվերականգնեն Աստծո պատկերին։ Ոչ թե ասում ենք եկեք դուք ոնց կաք նորմալ է, չէ, բայց մենք սիրում ենք ձեզ, որտեղ Աստված է սիրում ձեզ և ուզում ենք Աստծո լավագույնը ձեր համար։ Ծնվել ես տղա, արի քեզ տղա դարձնենք, ծնվել ես աղջիկ, արի քեզ աղջիկ դարձնենք։ Համեն։ Ծնվել ես ազատ, արի այդ նարկոմանիայից ազատենք ես, ալկոհոլիզմից ազատենք ես,
ծնվելես Աստծուն պաշտելու համար, արի օգնենք պաշտողը դարձի։ Ծնվելես Աստծո որդի լինելու համար, արի օգնենք այդ որդին դարձի։ Ես հավատում եմ գալիք եկեղեցին այդ եկեղեցիա, եւ երեկվա չգնայք, անցած Կիրակի մեր մարգարեական խոսքը նաեւ մեր մարտահրավերն էր դեպի նման համայնք դառնալու։ Ես շնորհակալ եմ Տիրոջից իր հոգու, իր անիմաստության ներկայության համար։ Ես շնորհակալ եմ այն մարդկանց համար, ովքեր այդ նույն նվիրումով, նույն սիրով ապրում են, քայլում են և հոգ են տանում, որ իրանց զոհասեղանի կրակը երբեք չմարի։ Միասին մենք կլնենք Տիրոջ այն համայնքը, մենք ենք և ավելին կլնենք, ընդեղ որտեղ Տերը ուզում է մեզ լինի։ Կարևորը լուրջ լինենք, ուշադիր լինենք Տիրոջ առաջ, մեր անձնական կյանքում և համայնքի մեջ, հա, մեր մասնակցությունը բերելով, մեր լավագույնը անելով, որպեսզի Տիրոջ տունը լինի բոլոր տներից բարձր, Տիրոջ սարը լինի բոլոր սարերից բարձր, ամեն, մենք կանգնենք իր առաջ։